շահեցիր եւս մեկ տարի շուտ Այնու են շանտաժանելու հետևի կադրերով հետևի կադրը Եյ մենք արդեն ունենք 3000 դրամ Այմ հասկանում եք ինչ եմ գառած կոպով կույս Բայց այս փաթավորումը էլի իմ դուրը չի գալի Երեխաները պարտավոր են մեծանալ ուտելով արևածաղիկ Օկտավետ Օպտիմալ Օպտիմալ այն Եյ, ստացվեց։ Օնի։ Դա ի՞նչ բիզնես կարելա դնեմ։ Լսի, չգիտեմ ի՞նչ բիզնես կարելա։ Բոլորի բիզնեսները, չգիտեմ, զարգացնում ես, նպաստում ես բոլորի բիզնեսներին, բայց ինքդ ի՞նչ ես կարողանում անել։ Ասենք ի՞նչ ես իմ ցավոտ կետին կպնում։ Կողա ես ոչ մի բան չեմ կարում անել։ Մենակ այդ բիզնեսների զարգացմանն եմ կարող նպաստել։ Մենք տորտ թխել։ Չէ, չգիտեմ, ընդհանրապես երբեք իմ կյանքում տորտ չեմ թխել։ Մենակ կերել եմ համով տորտեր։ Դա լատնա։ Կարել ինչ որ մի բան։ Էդ էլ չեմ ճաշարում, էդ էլ չեմ կարում, էդ էլ չեմ կարում կարեմ, ընդհանրապես։ Դե համ էլ ինչի այն պետք որ ես ինչ որ մի բան կա։ Չնայած մտածում ես վերջես գնամ կարու ձևի, բայց հետո հասկացա որ շատ բարդ է, չեմ կարանալու սովորեմ, ու տենց հրաժարվեցի այդ մտքից։ Էդ է մինուս։ Մի վերքան ես արևածաղիկը դու ես ողել։ Այ էդ մեկը ես եմ ողել, էդ մեկը կարում եմ։ Բայց ինչի՞ մենք ես գում թեմային չենք անցնում։ Արևածաղիկ չանենք։ Վաճառ։ Ես 90-ականների տատիկ չեմ, որ տանեմ վաճառը բարեվաճառ։ Բայց իմաստը հենց դրանում է, չկա, չէ՞ հիմա, այն թերթերով տատիկներ ամեն բակերում։ Բայց կարելի է բրենդավորել հետագա։ Գիտես լավ գաղափարներ ես տալիս։ Չենք մոռանում բաժանորդագրվել մեր YouTube-յան, Facebook-յան, Instagram-յան, Telegram-յան, TikTok-յան, մեր բոլոր ալիքներին։ Վիդեոն նայում եք ոչ վերջ, որ հասկանանք մենք կարողացանք զրոյից ստեղծել բիզնես, թե՞ չէ։ Անի ձեզ բան չի կրծնի։ Թե՞ տանուլ տվեցինք։ Մեզ ի՞նչ է մնում հիմա անել։ Հիմա ամենակարևոր բանը, հիմա պետք է գնանք այդ երկու բրենդերով էլ լոգո պատրաստենք ու շատ արագ ինչ որ մի ծրագրով, որպեսզի մարդիկ տեսնեն ու բոլորն էլ հասկանան, որ ընդամենը մի ծրագրով հնարավոր է շատ արագ մի քանի րոպեում լոգո ստանալ, այդ լոգոն տպագրել որևէ տպարանում ու դուրս գալ վաճառքի։ Այնպես որ այդ արագ հենց հիմա կկազմակերպենք ու դու կտեսնես ոնց է իմ սեմուշկայի արևածաղկի բիզնեսը աճում զարգանում։ Դե զարգացնենք ռոման բիզնեսը։ Всё, գնացինք։ Գնացինք։ Այս լոգոն արդեն պատրաստ է, հիմա ես կքաշենք եւ կմնա կլոկը, հետո կլոկը կպատրաստենք, ընդամենը մեզանից տարավ ինչ կա ռոպե, 3-4 ռոպե։ 3-4 ռոպե։ Անցնենք կլոկին։ Հաթեթավորենք։ Հաթեթավորենք։ Տպենք։ Տպենք ու սկսենք գնանք հուսիս վաճառենք։ Դուք էլ չեք հեռանում էկրաններից, ելինքիներ, դիտում եք մինչև վերջ, որ տեսնենք արդեն ու մենք վաճառում, որքանով ենք վաճառում, իմիջիերս որքանով ենք վաճառում։ Օ, չգիտեմ որքանով ենք վաճառում, իրականում այն չափսը որ վաճառում ենք, մոտավորապես շուկայում արժի 200, 300, մենք էլ կարող ենք այդպես 300 միջինգին դարձնել ու 300 վաճառել։ 500 Okay, 500 branding ենք անում, 500-ով։ Վերջիվերջո աշխատում ենք։ Վերջիվերջո դուն ենք բահում այս գործը վերջիվերջո։ Իմ բիզնեսը պետք է զարգանա, չէ՞։ Ես էլ էստեղ աճբար եմ լուծում, որ ժամանակ չկորցնենք։ Հա, հլե ինչ արծեք։ Ժամանակը օգտագործենք օկտավետ։ Օպտիմալ։ Օպտիմալ, այո։ Copperfield, David. D E V I D marka. David, թե David։ Այսօր Դեյվիդի համար է գրված, ոնց Դեյվիդ։ Նայած ինչեր են ենք կարդում։ Օքեյ։ Բոլորը իմացան, որ թուղթ կտրելուց էլ այդքան մեծ բաշարող չեմ։ Emotional damage։ Բայց ես պայքարում եմ, եթե նկատեցիք։ Էլ ինչ հարցնա։ Ձեր խաչմոնը։ Օպերայի մասին հարցեր չկան ու՞ն։ Չէ։ Հա մարքեթինգի։ Մարքեթինգի։ SMM թե SNN SMM Համասիեն են
նայեց։ Մանիկյուրը թշնամին կարծում ացետոն, հա? Ացետոն, ըհա։ Եթե հայերեն ացետոն։ Ացետոն, հա, այո։ Մանիկյուրը թշնամին, օքեյ, ինձ հարցեր կգրեմ, եթե քիչ ովքեր են սարքում խաչվառները։ Ոնա կփակվի։ Օ, հայկական օպերա կա։ Հայկական օպերա։ Անը, ուշը, անուշ։ Դա լատնա։ Ուղղում եմ մեր թղթերը արդեն պատրաստել քանակապես։ Ja tarun na kigaru. Ai ima haskanum ek inch em do arras kopov kuis. Okay. Neket. Neten. Mi tapim biznes-e. Vesh. Ես ուղղակի պետք սիրում նստեմ ու ունկնդրեմ։ Չէ, անկնդրեմ, նրես է, անկնդրեմ։ Կարաշ չէ միատ բլոգ ես դու սարք ես։ Ավես կադրը չտեմ է։ Միատ կարաս ես բլոգն ես մեկնի դու սարք ես որ մեկնի համար։ Ես։ Մենակ ես ես բան չես մտածում, որ ես պետք ա կարանամ։ Քզիպություն ենք անում։ Իրականում չէ փակում։ Ահա, մենք փակելու ենք իրեն։ Այո, այո, մենք փակելու ենք իրեն, որպեսզի հարմար լինի։ Ահա, Ռոֆի։ Օգնության ձեռք մեկնեց։ Այո։ Որոշեց, որ ինձ պետք է օգնի։ Առաջինը կարանք ճղել հոնգիս։ Ես կեզ Ռաֆի ճա։ Ես ես նովի։ Իմ առաջին պրադուկտը նվրիմ եմ Ռաֆի։ Մի վակ եմ, բայց սա չրտիկներ, թե կուլյոգը։ Եթե չրտուշկա եվ կուլյոգը։ Չա չրտիկ։ Չրտուշկա։ Չրտուշկա։ Սա չրտիկներ։ Չրտիկներ։ Սա չրտիկներ։ Միլ բալավ, սա չրտուշկաներ, թե կուլյոգը։ Սա… Որ բրենդին էր։ Հայուր ես եմ նվիրում չրտուշկաներ։ Չրտուշկա։ Շահել եմ չրտուշկա ծելինք են էր։ Դուք եմ մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը չրտուշկա, թե կուլյոգ, մի գուցե դուք էլ ստանաք չրտուշկա կամ կուլյոգ։ Ներ, մենք կատարեցինք մեր բրենդավորումը, ինչպես տեսնեք, չրթուշկա եւ կուլոկ, շատ հետաքրքիր դիզայնով, Անին իր ձեռքով տնական պայմաններում պատրաստեց այս դիզայնը եւ մենք բրենդավորված ենք, կարող ենք արդեն սկսել մեր վաճառքը։ Այո, այստեղ խոսքեր կան, յուրաքանչյուրը ովքեր ով որ կգնի ընդհանրապես մեր արևածաղիկներից որևէ մեկը, մի հետաքրքիր խոսք մաղթանք իր հետ կտանի տուն։ Որը որ կբարձրացնի իրենց տրամադրությունը։ Իսկ դուք մնում եք մեզ հետ, նայում եք մինչև վերսի ելինկներ տեսանյութը, քանի որ պիտի տեսնենք ինչպես ենք մենք վաճառում։ Վերջիվերջո զրոյից հիմնել ենք բիզնես։ Գնացինք։ Գնացինք։ Բարև ձեզ, կներեք մի րոպե կարելի՞ է։ Այո։ Մենք ճիշտ ասած մի հատ հետաքրքիր ակցիա ենք արել, այսօր մենք տան պայմաններում մի հատ product ենք արտադրել, ապրանք ենք արտադրել, արևածաղիկ, իրեն բրենդավորել ենք հենց տեղում ու որոշել ենք, որ պետք է վաճառենք, որպեսզի հասկանանք հաջողություն կունենան այս բրենդերը, թե ոչ, երկու բրենդ ենք որոշել, որպեսզի ընտրեք, մեկը կոչվում է Չրթուշկա, մյուսը Կուլոկ, եւ մենք հիմա առաջարկում ենք, որ դուք գնեք, երկուսի արժեքն էլ 500 դրամն է, եւ մենք փորձում ենք վաճառել։ Չէ, դες դուք չի գալիս, գոնե քվյարկեք։ Արևածաղիկ չեք սիրում։ Ոչ։ Իսկ որը ունենք դուք գալիս բրենդերից գոնե։ Ես էլ շատ շատ սիրում եմ, շատ լավ գաղափար է։ Ձեր
հետագա գործունեության մեջ հաջողություն եմ մաղթում։ Մենք որոշել ենք բիզնես ստեղծենք, զրույց ուզում ենք հասկանանք աշխատի թե չէ։ Ինչպես տեսնում եք, կարթակ խնդրեմ մեր բրենդի անունները։ Շտրուշկա ի կուլակ։ Շտրուշկա ու կուլակ։ Հիշում եք, չէ՞, 90-ականների տատիները, որ կուլակով սեմաչկաներ են վաճառում, չէ՞։ Շատ լավ, լավ բիզնես պրոյեկտ։ Այո, մենք գաղափարը ոչ վերցրել ենք ու որոշել ենք, որ հիմա տեսնենք մենք որ փողոցում շրջենք կարողանանք արևածաղիկ վաճառել։ Մենք հերից ենք գալիս, ուզում ենք ասենք, որը կգնեք մեզնից, կամ կգնեք թե ոչ։ Իրան ճարվեց շատ մացելյան, դա ընդհանրապես 500 դրամ արժի։ Մենք ուզում ենք հասկանալ, այս գաղափարը կաշխատի թե ոչ։ Փողոցում չրթել ինստումա դա սիրուն չի։ Բայց մենք ինձ փաթեթավորած ենք, այն փաթեթավորած է, այն փաթեթավորած է, որ հանգիստ տանեք դու։ Իմ կարծիքով էլի։ Իսկ ինչ կարծում ես բրենդերից որ մեկը ես կընտրեի։ Չեմ կարասեմ, բուլոկ երևի, բուլոկը ես կընտրեի։ Բայց այս փաթաթավորումը էլ իմ դուրը չի գալի ճիշտ ասած։ Եվ ինչ խորհուրդ կտայիք մեզ օրինակ։ Ռուսաստան կա հայ արտադրող տարբեր արիշկիների, չգիտեմ ոնց էի ասում հայրը, ես երկար Ռուսաստանում ապրել, ոչ միայն սյոմուշկա, ռուսները հասկանում են բան, սյոմուշկա, իսկ հայրը սեմուշկա, կա բավականին մեծ։ Օքեյ, լավ, եկեք դες մոտիվացնենք, եթե դուք գնեք, մենք այստեղից մի շատ գեղեցիկ մարդկանց դες այդ տալու ենք, որ գնանք, այսօր այս մարդկանցը կատարվում է։ Չեք ուզում գնեք, լավ։ Ոչ, ոչ, չեմ ուզում, կարամ դες օգնեմ գնեմ։ Ինչա։ Միացիա թեթեվքիր մարդկանց այստեղից մենք դες կտանք։ Իր արժեքը դա 500 դրամ է։ Օգնեք մեզ, որ մենք ապացուցենք, որ այս բիզնեսը տնից առևտուր տնից ապրանք ստեղծելը եւ առևտուրաները դա հեշտ process է։ Բացի Life Farm-ի YouTube-յան ալիքը, ինքը զվարճալի ժամացային ալիք է, որը որ մենք 2 ժամում ստեղծել ենք այս բիզնեսը։ Այո, մենք մենք ընդամենը 1 հատ։ Գունոկը ստարտում ենք։ 2-ն է։ Ահա գունոկն է կարող։ Բայց մանր ունենք։ Չէ, մենք մանր չունենք, մենք 2-ը վաճառել ենք։ Ես հետ եմ տալի։ Արդյոք ու հետ եմ տալի, որ մի հատ միօքի է ծախել։ Մենք վաճառում ենք։ Իմիջալից էս գումարը գնալու է բարեգործության, ես ձեզ ասեմ։ Կարող եք քաշել 1 հատ։ 1 հատն եմ քաշելու, բայց կլինի մի հատ է ծախել, որ բարեգործություն շատ լինի ավելի։ Շատ։ Օքեյ, լավ, մերսի շատ։ Բայց չեք կարդում մեջ ինչա գրած։ Բայց ի՞նչ էր մեջ։ Մենք չիմացանք իր մեջ ինչ էր գրված, մենք չգիտենք այդ տողից որը տարավ ինքը։ Եհ, մենք ունենք 1000 դրամ եւ պլյուս 2 կուլոկ։ Այսինքն մենք ամեն դեպքում պլյուս ենք։ Ամեն դեպքում պլյուս ենք, օքեյ։ Օրը սկսվեց, առևտուրը լավ է սկսվում, ոնց են ասում, գործը լավ է գնում։ Ինչպես եւ հորոսկոպը գուշակել էր։ Այո, ինչպես հորոսկոպը գուշակել, լավ, առաջ անցնենք երևի քեր։ Սիլինկեներ, մենք որոշել ենք, քանի որ բիզնեսը լավ առաջ է գնում, չէ՞, մենք արդեն ոգևորվել ենք։ Մենք որոշել ենք, որ այս արևածաղիկները վաճառենք ցանկացած գնով, դա էլ ավելի կարծում եմ կշահագրգռի կլիենտին, հա՞, մարդու։ Հաճախորդին։ Հաճախորդին, այո։ Շատ։ Եվ վստահ եմ, որ 500 դրամից ավել մենք կարողանանք վաստակել ամեն անգամ։ Այո, այո, դա ավելի է մոտիվացնում։ Գնացինք առաջ։ Yeah. Արևածաղիկ մեզանից կարող է գնել ցանկացած գնով։ Մենք 2 ժամում որոշել ենք բիզնես ստեղծել զրոյից ու ցանկացած գնով վաճառում ենք։ Այո։ Անունները մեկը Չերտուշկա, մյուսը Կուլոկ։ Կարող եք ասել որն եք հավանում։ Եկեք երևի Կուլոկը։ Օքեյ, լավ։ Ցանկացած գնով ու գումարներ գնալու բարեգործության։ Շատ լավ, հիանալի գաղափարը, ես միանշանակ կաջակցեմ այդ գաղափարին։ Մեկեք ես դա 1000-ով գնում ծեսանից։ Շատ ու այստեղից կարող եք մի շատ լավ մաղթանք այսօրվա համար քաշել, կարթալ, բարձրաձայն։ Քարքյան։ Ու կոկյանքում ամեն ինչ լավ է, արևածաղիկն է պակասում։ Շատ փիլիսոփայական իմաստ կա իրականում դրա մեջ, անչափ շնորհակալ եմ ձեզանից, ձեր պրոյեկտը հուսով եմ մեծ հաջողությունների կհասնի, առաջարկվեք ու բոլորին սկսեք առաջարկել նման հրաշալի գաղափարներ, ստարտափեր ու զարգացնենք մեր երկրի տնտեսությունը նման ճանապարհով, ստարտափներով ու այսպիսի կրեատիվ մտքերով։ Ձեզ լավ օր։ Մենք շատ ուրախ ենք, որ այսօր ձեզ հանդիպեցինք։ Միջոցը YouTube-ն ալիք է, որը որ կոչվում է Life Armenia։ Ինչպես կարող եք հետևել։ Հետևեմ դրան ու նոր բաժանորդ կունենաք դուք այդ ալիքում։ Ձեզ լավ օր։ Եվս մեկ անգամ շ
Որոշել ենք արևածաղի կարտադրել, երկու բրենդ ենք որոշել, Չրթուշկա եւ Կուլոկ։ Կարող եք ընտրել, որ բրենդն է ձեզ դուր գալիս եւ այդ բրենդից գնում կատարել։ Մենք ուզում ենք ապացուցել, որ տանը հնարավոր է արտադրել ցանկացած բան, ինչ մտքով տանցնում է, եւ հանել վաճառքի շատ արագ, այսինքն գաղափարից շուկա ճանապարհը շատ կարճ է։ Ու մենք դա ենք ուզում ապացուցել, ու հուսով ենք դուք կաջակցեք մեր գաղափարին, որպեսզի մենք մարդկանց ապացուցենք, որ ամեն ինչ հնարավոր է։ Ու մենք ուզում ենք սա վաճառը ցանկացած գնա, որպեսզի նաև հասկանանք, ինչ գին են պատրաստ վճարել հաճախորդները։ Իսկ այս գինը կիմանամ միայն համաձայնությունից հետո, թե հիմա էլ կարող եմ։ Չէ, գինը դուք եք որոշում, որքան է պատրաստ վճարել։ Որքան պատրաստ եք։ Բացի դա, վերջում գումարը գնալու է բարեգործության։ Ինչ կա, իրամ ամբողջապ։ Չենք չափել։ Չենք չափել։ Երկու բաժակ։ Երեք բաժակ։ Օրինակ 800 դրամ կամ մարդ։ Okay, okay. Ոնց ձեր մտքով անցնում է։ Իս բրենդերից որը հավանեցիք, Կուլոկը թե Չրթուշկան։ Չրթուշկան, Կուլոկը, ավելի կարծում եմ կոլորիտայինը։ Բոլորը Կուլոկն են ընտրում։ Այո, առայժմ իմ առաջարկած, առայժմ իմ առաջարկած բրենդը չի անցնում։ Այո, ես չգիտեի։ Ում եմ վճարում։ Ինձ կասան իմ մոտ։ Ու քանի որ դուք սա ձեր, ձեր Կուլոկը ձեզ։ Եվ հիմա մենք առաջարկում ենք այստեղից, որ դուք քաշեք մեկ տարբերակ, սա մաղթանք է, որը մենք նվիրում ենք մեր գնորդներին, յուրաքանչյուրին, եթե իրենք գնում են մեզանից արևածաղի, խնդրեմ քաշեք ձեր մաղթանքի բանը։ Ուսանք կբարձրանա ձեր տրամատությունը։ Այո, մենք շատ ենք հումորային ու հետաքրքիր բաներ ենք։ Դու շահեցիր ևս մեկ տարբերակ։ Ես Եվս մենք, այո, մենք եւ իսկ քանի որ դուք ընտրեցիք Կուլոկը, մենք նաեւ նվիրում ենք ձեզ Չրթուշկան ու շատ շնորհակալ ենք։ Ես էլ եմ շնորհակալ։ Օգնենք ցարգանա բիզնեսը հայաստան։ Շնորհակալ։ Շնորհակալ ձեզ։ Բրենդի անունը ունենք եւ Չրթուշկա եւ Կուլոկ։ Եվ ցանկացած գնով կարող եք գնալ։ Գինը դուք եք որոշում։ Որքան ուզում եք կարող եք վճարել եւ մենք վճարում ենք։ Մենք այսօր երկու ժամում որոշել ենք բիզնես, տանը պատրաստել ենք, դուրս ենք եկել եւ հիմա
Mersi și eu, ciocolățul. Tu care ca să-l vor ne cavanum, brandă, cu loc de ciocolățul. Ok, e de cum mi-am zis, mi-am camit, ca ni merzer chita ca ciocolățul, mi-am zis că va ceară în ciocolățul. Mi-a asta și eu mișcă. Aiu, aiu, mergi. Tu ca am vocea hortman, am vocea ca în hortman, mi-aș că te stec, vor iscape, iște sac, un zărcheriu patrasat. Ce mușcane. Aiu, eu sunt cum am este, mi-am mers bolor gnortnerin, arăcer cum e, vor mic, mahtang versen idențe. Mi gutse humorai, am fost în zetra mea, sunt cu barcana. Ha, asta. Ce carte? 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 Ce ժողովուրդ, մենք արդեն բավականաչափ վաճառել ենք ու հիմա գումարն ենք հաշվում, թե մենք ինչքան գումարի վերջը ունենք։ Պարզվում է, որ 2000, 1, 2, 3, 4, կապի ես գիտեմ, որ ընտեղ մի հատ էլ կհաշվել եմ, ինձ ոչինչ չեք տակցնի։ Այո, ընկերներ, մենք արդեն ունենք 5000 դրամ, ունենք մնացած 1 գրություն և este un mic hocul că va ajunge cu arti că gândeam bare gortuțul în anelu. Este un mânațec meset. E națec. Oare este mânca zeze în spasul? Oare va ajunge ce înseamnă ce înseamnă că gândeam să am gata să zgânăm? Ce am gata să o zgânăm? Tone, bă, haveso, este. Sovra, că n-are vaza. Ierku are vaza aici, unei. Kulok, Iev, Ciortușka. Իրականում բրենդը ստեղծվել է ընդհանուր 2 ժամում, այսօր առավոտյան ենք ստեղծել, եւ մենք ուզում ենք ապացուցել, որ տանից ցանկացած բան հնարավոր է արտադրել եւ արտադրություն, այո, տանից դեպի շուկա վաճառքը շատ արագ է լինելու ու ցանկացած բան կարելի է արտադրել ու հանել վաճառքի սանիտարի բոլոր պայմանները պահպանվել են, դուք նկարահանման սկզբում կարող եք արդեն տեսնել։ Կարող եք որոշել ինքներդ գինը։ Մեզ է շատ հետաքրքիր, ինչպես նաև ասեք, որ բրենդն եք հավանում։ Հա, որն եմ հավանում, բայց տարբերությունը որն է։ Ոչ մի տարբերություն։ Ավան մեջ է տարբերությունը։ Ավան մեջ է ճրտուշկա։ Այո, մենք հենց ուզում ենք ընտրել, որ անունն է ավելի լավը։ Կուլոկը։ Կուլոկը հաղթում է։ Այսօր կուլոկը հաղթում է։ Որքան եք վճարում։ Դուք վճարեցիք 1000 դրամ։ 1000 դրամ, շնորհակալություն, եւ մենք այստեղ ունենք մաղթանք, վերջին մաղթանքն է մնացել, որ կարող եք ձեզ հետ վերցնել։ Ու նաև կարդալ, սա մի փոքր հումորային մաղթանք է։ Եվ հուսով ենք, այո, այսօր ձեր տրամադրությունը կբարձրացնի այս մաղթանքը։ Թեթև տար, փող ծանր, ուրիշը տանի։ Այո։ Շնորհակալ եք։ Դες լավոր ենք մաղթում։ Դες ուրախ ենք մաղթում։ Բարձր տրամադրություն։ Քանի որ մենք վաճառեցինք ու բավականաչափ գումար աշխատեցինք, աշխատեցինք այնքան, որքան որ սպասում ենք եւ մի փոքր ավելին, մեզ մոտ մնացել է 1 վերջին հատիկը, ու այդ 1 վերջին հատիկը որոշել ենք, որ պետք է նվիրենք, ոչ թե վաճառենք։ Հիմա մենք փողոցում կգտնենք որևէ մեկին, ում պետք է նվիրենք, եւ կնվիրենք մեր վերջին չրթուշկա է մնացել, 1 չրթուշկա է մնացել։ Բայց ես հակացություն, ինչու է չրթուշկա մնացել, քանի որ կուլոկը հաղթեց։ Այո, կուլոկը հաղթեց իրականում մեծ մասը, եթե ոչ բոլորը հավանեցին կուլոկ բրենդը, այնպես որ դուք էլ օրինակ կարող եք վերցնել, իսկ մենք կնվիրենք վերջին մնացած չրթուշկան։ Բարև ձեզ, Կալյա ձեզ նկարի։ Մենք ճիշտ ասած ունենք մի արևածաղիկ ենք արտադրել այսօր առավոտյան, որը կոչվում է մեզ մոտ 1 հատ է մնացել, դա կոչվում է այս պահին մեզ մոտ մնացել է չրթուշկան, եւ մենք որոշել ենք չրթուշկան նվիրել, բայց դրա փոխարեն խնդրում ենք, որ դուք պետք է բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, ու մենք ձեզ նվիրենք ձեր չրթուշկան, այսօր գնանք բարձր տրամադրությամբ։ Արևածաղիկ համ տեսեք, այո, մենք հիմա պատմական կադր ենք բաժանորդագրվում։ YouTube-ում խնդրեմ գրեք Life Armenia։ Să coțfume, să coțfume cașară. Cașară. Să coțfume cașară. Cașarki nur parvesta. Life Armenia. Aio. Mink am feriatar că spasem că încep dugătnes meralică. Deci mă mink încep în gnum hanun meral alici bajanokta grucian hanun meral alici zargatsman. Mink patrasteng. Aravotian shut artnanal arevatsaghik artadrel. Kicher mnum açetsnenk et arevatsaghikə. Իհարկե գնել ենք խանութից, բայց դե
ամեն դեպքում մեծ ճանք է գնացել այս արևածաղի կարտադրելու համար, սրտիցս կտրում եմ տալիս է։ Այո, բովել ենք փաթեթավոր։ Օ, նա բաժանորդագրվեց, շնորհակալություն նվիրում ենք, բարով վայելես, քեզ լավ օր։ Ձեզ ուրախ եմ ողջունում։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն։ Եվ մենք վերջացրեցինք, մենք վաճառեցինք եւ վերջինն էլ անգամ նվիրեցինք։ Ունենք բարձր տրամադրություն։ Ինչքան գումար ունենք, Ռաֆի? 5000? 6000. 6000. Ռաֆի, ինչ որ գումարը, մի քիչ 1000 դրամ, այսպես զգացիք, չէ՞ նախորդ 1000։ Ռաֆին հատ-հատ է տալիս, հուսով որ գոնե 1000-ներից մեկը իրեն կպահի։ Ես համաձայն չեմ։ 1000, 2000, 3000, 4000, 5000 եւ 6000։ Իհարկե, ես երբեք չեմ դավաճանել իմ մասնագիտության, շատ լավ գիտեմ մենք ինչքան գումար ենք աշխատել, բայց իհարկե մենք ինչպես նշեցի, գնում ենք բարեգործություն անելու, այնպես որ հիմա կմտնենք որևէ մի խանութ, կգնենք քաղցրավենիք եւ կկատարենք բարեգործ։ Այո, եւ կկատարենք բարեգործ, իսկ թե ինչպես կարող եք տեսնել հաջորդիվ։ Մնացեք մեզ հետ, որ դուք էլ տեսնեք, թե ինչպես ենք մենք կատարում մեր հետաքրքիր բարեգործ։ Գնացինք խանութ։ Գնացինք։ Եյ, ստացվեց։ Ստացվեց, մենք ստեղծեցինք զրոյից բիզնեսի լինկերներ եւ ցուցադրեցինք այն օրինակը, որ տանից մի քանի ժամում հնարավոր է բրենդավորել, ստեղծել, պատրաստել ամեն ինչ եւ գումարը հասակել վերջի վերջում, բայց դուք էլ մնացեք մեզ հետ լինկերներ, եթերում Life Armenia-ներ, բաժանորդագրվեք մեր բոլոր ալիքներին, առաջինը YouTube-ին, Instagram, Facebook, TikTok, Telegram, մեր բոլոր ալիքներին եւ Անի Instagram-ի նույնպես։ Այո, չմոռանաք ինձ էլ բաժանորդագրվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջողություն։Ռաֆի հետ վրա։ Հա։